Ահա տոր, սասնա ծռեր, խմբագրեց պրոֆեսոր Մանուկ Աբեղյանը, աշխատակցությամբ Կարապետ Մելիք Օհանջանյանի։ Ը պատում, Դավիթ և Մհեր, պատմեց Մոկացի Վարդանը, գրի առավ Սարգիս Հայկունին։ Դավթի կռիվը Մսրամելքի հետ։ Ողորմիտամ Սանասար Բաղդասարին, ողորմիտամ Ծենով Հովան Ծրան Վերգոյին, ողորմիտամ Ճուչ Մհերին, Քյարսուն Ճող Ծամին, ողորմիտամ Թարլան Դավթին, Խանդուտ Խաթունին, ողորմիտամ Պստիկ Մհերին, ողորմիտամ Սասունատան Ճուչին ու Փուքրին։ Դառնանք ասենք Դավթի նաղլը։ Մսրա Մելիք զինք մեռավ։ Մելիքի կնիկ ելավ գիր գրից Մհերին, ասաց, պետք է գաս ազի առնիս, Մսրն է թակյավուրութին ենիս։ Գիր որ կարդացին ենտեղ խոսք նեղավ, ասին Մհերի այանքնիր, ենի տաճիկի, պետք չէ դու երթաս։ Մհերն ենտեղ ինչ զրուցից, ասաց, խողտ ամեն ուր կյուտիկ, որ կտա կոտիկ չարնա կյուտիկ։ Մհերն ինչ երավ, Սասուն թողեց, գնաց Մսր, ու Մսրա Մելիքի կնիկն առավ։ Կնիկն երկու խոքյով եղավ տղայի բիր, տղի անուն տրին Մելիք, խոր անվան վերեն։ Ենտեղ, որ մնաց մեկ տարի, մեր միտք արավ, թե ինչ արը, իմ ճրակ ընցուցի, են ու ճրակ վարի։ Ելավ, Մսրաթուս ընկյավ, կաստերավ, եկավ Սասուն։ Ճուղաբ եկավ են ու կնկյան, թե մեր եկավ, Քյարսուն Ճողծամ ելավ, թարգյախն իր խողից, չեթող մեր մտներ քյաղակ։ Մհեր եկավ տեսավ թարգյախն իր փակուկ, դուր քոցուկ, դուր բան չերևար։ Մհերն ասաց, պատճառն ինչի դռներ իմ վրա շինացի, չն թողնը, որ իմ տուն էրթամ։ Ասաց, պատճառն ենի, որ մնացերիս այլազգի կնկյան մոտ, ուղտը տարի քյարսունք տպախիս, սորաքեզի խրամանք կա իմ օտենկյալու։ Մհեր մնաց շիվար, ասաց, ուղթը տարի էլ բան բանի չխասնի, Մելիք կլնը կատարյալ մարդ։ Վարդապիտ գիր եկան ընկյան օրթալախ, ուղթը տարի նարին ուղթը ամիս նարին ուղթը շապատ նարին ուղթը օր արին ուղթ սահատ, ուղթը սահատը որ թմմավ, Քյարսուն Ճող Ծամ իզին է դուր Մհերին։ Գնաց հյուրոդեն, Մհեր, որ գնաց հյուրոդեն, Քյարսուն Ճող Ծամ երեխով մնաց։ Որ մնաց երեխով, ին ամիս, ին օր, ին սահատ, ին տագիգան որ թմավ, Աստված է դուր տղենի, տղեն պիրին, կնքիցին, անուն տրին Դավիթ։ Որ անուն տրին Դավիթ, ամիս չքաշեց, Դավթի մերն մեռավ։ Խերն էլ ինկյավ մեռավ, տղեն մնաց անտեր, հետիմ։ Մհեր մեռնելու քյաղ ինչ վասյատ հերաց, տղի մեր մեռավ, էստեղ շահացող պահացող չունի, հորողկեք երթա Մսր, Մսրա Մելիքի կնիկ իմ խալտրի խամար շախի։ Բատմանա պյուղեն չարբախա քյամին են ու խոր Մհերատ հևիրնին։ Երին պալուլ տարըն Մսր, տարըն տվան Մելիքի կնկյան։ Մելիքի կնիկ առած դրած հյուր գիրկ, գիրկ տնելուն ծից խանից դրած բերան, ծից դեր Դավթին, Դավիթ ծից չկերավ։ Մելիք զինք նեկավ, ասաց, ենի խայի, մինք տաճիկ, ինքյոցից չուտի, ենու թևիր ճամփխի էրթան Սասուն,
Բիրին երկու տիկ մեղր ու կարակ մհերի խաթրի համար պախի։ Բատմանապյուղեն Չարբախակյամին եկան Սասուն, արն երկու տիկ մեղր ու կարակ կյացան մսար տվացին պախի։ Դավիթ ճուճցավ եղավ 3 տարեկան։ Որ եղավ 3 տարեկան, Մելիք եղավ 8 տարեկան։ Մելիք ինչ կաներ։ Ենուբան հոլիկ երշներ։ Կարներ 10-20 հանգիրնիր, դաշտ հոլ կխաղար։ Մեկ օր օրերուց Դավիթ ասաց. Հիմեր, չոր հերկուն Մելիք հուր կերթա, հերկուն թարնակյուկյա։ Ասաց կերթա, հոլ կխաղա հյուր համար։ Հապա ազի հնչիչ տանը, որ իմ պեն բացվը, մարդ չունիմ զրուցիմ խիտ, աղբորս ասես զի տանը խիտ։ Մելիք հիրկուն եկավ մերն ասաց խլիսում, որ կերթաս խաղալու, աղբերդ խիտքի տար։ Ասացի մեր տանը վախնա մեկ զարար դեպնը, անու խոր մոր ճուղապ չենք կերնատա։ Ասաց քյո աղբերնի տանս խաղցցիս, թալս քյո թարգն արնս բիրիս։ Խլուսուն Մելիք առած գնաց, թալած մեկ լերի գլող ինք գնաց դաշտ խաղաց, Դավիթ չտարավ հյուր խիտ։ Դավիթ չուր կեսոր ընտեղ կեցավ, իսկի բան մչ խասկցավ հյուր նստելուց։ Թող տվաց եկավ տուն, մերն ասաց Դավիթ հնչի եկար, ասացի մեր, ցի թերած սարի գլող ենի գնաց դաշտ խաղեր, բան չտեսամ թողի մեկամ։ Երեկոն, որ Մելիքն եկավ, մեր Մելիքին ասաց. Քու աղբեր ինչի չտարար խիտքի, տարեր տրիր սարի գլող փախավ եկավ։ Ասացի մերքի կասեմ, անում եք զարար դեպնը։ Ասաց որդի աղբերդ խիտքիք տանես, հիրկուն կարնես բիրիս։ Մելիքն տարավ գնաց Դավթին, տարավ ենտեղ թրեց ուրքով, ուրանք ենտեղ էլան խաղցին չուրկեսավոր ժամանակին։ Դավիթ հյուրտեղ նստիր իր, պտի Մելիքն հյուր նոբաթին հոլ զարգիր։ Դավիթ գնաց նստավ հոլ տան մեջ, Մելիք ասաց կյացեք Դավիթ խանեք վիր, որ ես իմ հոլ զարգիմ չտպնը Դավթին։ Կյացն ինչ արին Դավիթ չկրցան խանին վիր։ Մելիքն ասաց թե վազնեք եք մոտեն, են 5 կելնը իմ կլխու դադախաս, կանգնը զանիմ հոլ թողենի սպանը։ Են ու հոլը 40 ղիտր մվրեք էր։ Դավիթ վիրչի լավ, Մելիք հյուր հոլ զարգից, որ Մելիք հյուր հոլ զարգից, Դավիթ նստաստեղ ձեր թալած ենու հոլ բռնից, հոլ բռնից ձերած մեջ քիչ մխաղած, պտոցուց ձերքով, պտոցուց ու զարգից, որ զարգից 3 մարդ սպանից, տղակներած քև փոզ միշ եղավ չխաղցեն։ Մելիքն ասաց, դու ձզի քեփ արեք, իմ աղբերներ զարգից, իմ նոքարները սպանեց, բան չկա։ Խաղն բաթլավ, էլ չխաղցեն։ Դավիթ զինքելավ, հառեչանց եկավ տուն։ Մերն ասաց Դավիթն չի եկար, ասաց մարե, եսօր մեկ քեփը մարեմ, մեկ անուշ խաղըմ խաղցիմ։ Երկուն Մելիքն եկավ, ասաց մերս, իշ չասեմ, ենի չեմ տանամ խիտ, ես ենց կազի եմը եկավ։ Մերն ասաց ինչի խաբար, Դավիթ զարգից 3 մարդը սպանից իմ քեֆ կոտրավ։ Մերն ասաց են տղայի ճիժի, են ինչ գինա, թե կշախի շախիր, թե չի շախիր, ճամխի սերթա հյուրխոր խերանին։ Ասաց չէ, կսպանամ մենու։ Ասաց ինչպես կսպանաս, շերիաթով, կանոնով, թե զորով։ Են ու այանք տիր, թող կան կասիմ են տղայի վջիր կդրին։ Են ու այանք տիր եկան վջիր կդրին, թե կրակինան ոսկը տնինք, տասնինք որ մեկին ձեր կտա։ Դավիթ կանչին պերին թիվանը մեջ, ասաց տղա, եսա ինչ ինանինա մեկ կիխամա վիր կալ։ Դավիթ գնաց, որ ձեր պարզե ոսկին արներ, հրշտակնիր զարգին ձեր տարեն մտուցին կրակի մեջ
ձեր իրիցավ, տարավ մտուց բերան լիզուն էլ իրիցավ, համատ համ լիզուն իրիցավ, մերն ասաց, դու գասիր, ես Դավիթին կսպանը, տղա չէ, տսնես, վահմ չարավ կրակի դիր հուր բերան, իլավ, ինչ հերավ մելիք, բիրից տված պատմանապուղին չարբախա կյամին դևքերած, թասլի մերած ասաց, եսու կտանեք, գերթեք պատմանակ արմնչի վերեն, կսպանեք, ծիմեք շուշա երունքը, բիրիք ենու ճանդակ կտալը գիտ գերթա։ Ենու երունքը բիրիք, որ ես խմիմ իմ սիրտ խովնա։ Էդ երկու դև ենու խոր դևե իրնին, տարան, որ սասուն թասլի մենին, արն եկան ճամբ խխիտ, իսկի չասին Դավիթ դու անոթիս, Դավիթ դու ծարավիս, Դավիթ հետև անցկուկա, եկան խասան չուր պատմանակ արմնչի վերեն, չասին Դավիթ դու անոթիս, ծարավիս, պատմանակ արմնչի վերեն կանգնան, Դավիթ ասացեն չի կային իրիք չեք երթար, ասին էստեղ կարմունչ կա, կային իրին կի ընցուցինք չինիս գիտ, ասաց չուր մինք մսրա եկանք, չուրեսատեղ կելք էր, արջք էր, դու չասիք Դավիթ տղա էր, կվախեն էր, եկ իրինք կը ումուտով կային իրինք, դու գյացեք ասաց ես կուկյամ, չուր մկա մինք միր երգիր, նինք մկա եկերինք ծիր երգիր, կի խորոտ պահպանելով տանանք, մեկ դև ընգյավ առեջ, մեկ դև ընգյավ հետևանց, Դավիթն էլ օրթալախ, գյացին խասան կարմնջի օրթալախ տեղը, երկու դիվքիր ծեր թալըն յախալամի շարըն, որ բրնըն սպանըն Դավիթ, Դավիթ ինչ արավ, ձեր թալըց մեկ մենու յախեն, մեկ մենու յախեն, երկու ստրից գետին չոքըմ զարգից մեկ ենու վերեն, մեկ ենու վերեն, էրուն պանչնիրուց թալըց դուս, դիվքիր ենտեղ շատ աղաչեցին, Դավթի մոտ են մինքը պաղթ, մեզի մի սպանի, մինքը խոր դիվքիրն ինք, գենեքեզի խսմատ գենինք, թողըց, երկու դևելան կանգնան, Դավիթ նարն եկան Սասուն, Սասուն ագնչ կլակնած, Դավիթ եկավ, Դավիթ բիրին տարն կյացն տուն, կյախքի տղեք թապան վրեն, հուրախութին էրն արըն կյացին հեգիկ, Դավիթն ինչ արավ, ենտեղ ռշկած մեկ կալամի ծարգ էր, ձեր թալից բրնից կորից պիրիցած գետին ենու կլող, տղեք նիրած ասաց, եկեք եսա ճողերու վերեն, տղեք տասքսան ճիշեն, եկան հելան ծարի ճղերու վերեն բաժվան, չեն գիտիր թե Դավիթ կորինի, Դավիթ թողից ծարը, որ Դավիթ թողից ծար կանգնավ համեն ճաժիր վերացուց տապից գետին, որին ձեր կոտրա, որին ոտք կոտրա, որին կլող կոտրա, որին կողը ջարդավ, որը սալամատ պրծավ, խելուսուն ճշիրու խեր, մեր գյացն կանգատ ձենով Հովանի մոտ ասն, Դավիթ հերեք ճշիր առավ գնա ծար կորիրի, ճշիր շարվածն վրեն, ծարը թողիրի ճշիր պիտուն կոտուրից, կխնդրինք մեկ գործ իր Դավթի առեջ, երթա հյուր գործն, ձենով Հովան ասաց ինչ անին, խելուսուն կեղական պիտուն շողնվան, եգան խրողպոր մոտ ասն, Դավիթ պիրինք ենինք կյարնրած, որ ճժիր չտանը կոտուրի, Դավիթ նասաս դյունձի կանեք կյարնրած, որ դու կանուղ ծիխանեք դուս, իմ հաղ թամամի կարնեմ ծիմոդեն, ծիճան կուզի արեք կյարնրած, ծիճան չուզի մանեք, Դավիթ խելուսուն էլավ, ուր պետ բրնի ծեր, ենու խրողբեր ճուղթըմ, էրգթե սոլ առավ, Դավիթ խակյավ, կյարնիր թողից տարավ չոլ, Դավիթ ինչ էրավ, լաբը ստրակնիր կշողվը պիրի կյարներու մեջ, սար աղվիս գտսնա շողվը պիրի, ենու սարսապեն չն իշխնը պախնը,
Խլուսուն խրողբերնելավ ենու կեսավուր խաց տարավ, ասաց. «Դավիթ, կառնարածու թե են Անուշի»? Ասաց. «Խա, վալա Անուշի, ամասիվ ուլիր մի ամիտին, բզուլիր չեն կանգնի, բզուլիր ծիշատ գչարչրին»։ Ասաց. «Որ մեկ ուլիր»? Ասաց. «Եսա քարի տակի հանգաճնիրը խլուս, բալ ուլիր չեն կանգնի»։ Խրողբեր թողից եկավ տուն, ասաց. «Դավիթ, ինչ արիրի, ենք անտար լաբստրա կախվի ժողվիրի, լծիրի կյարնիրու մեջ կասի»։ Իրկուն որ Դավիթ կուկյա կեղիքով կասի. «Հելեք ձի կյարնիր տարեք տեղավորեք, վիր մեկն 10 խատեր 20 խատ պիրիրի, վիր մեկն 20 խատեր 30 խատ պիրիրի»։ Կեղագան հելան տրնիր պագին, չկացան կյարներու առիչ։ Դավիթ հրգյավ են տեղ, ասաց. «Ճանամին եղնա, իշ չոլիրուց ազատիրիմ պիրիրիմ տուն, մալ չն եղնա հյուր կերթան թողերթան»։ Մնաց խլուսուն Դավիթ պետն առավ ձեր, հելավ կանգնավ կեղին մեջ, ասաց. «Կյարնիր թողեք»։ Կեղագան ասան. «Դավիթ, մինք կյարնիր չնք թողը, քեզի կյարնարա չան կենա»։ «Ոսոցան չի համար»։ Ասան. «Դու կյարնիր ճանավար, մեկ-մեկի չես ճանչնար»։ «Ճանավարնիր կյարներու խիտ կպիրիս, կլցիս միր ճժիրու մեջ, միր ճժիր կվախենան, գնա քյուտուն»։ Ասաց. «Որենենցի, իս առաջյոր կրարի մեջիր, պիրեք իմ հաղթվեք»։ Բռնից հյուր հախնարավ։ Եղական ասան. «Աբա ինչ ենինք Դավթի խիտ, պիրինք նախրորդ ենինք»։ Դավիթ ասաց. «Ցիբիրի կերի կյարնարած խանակտյուս մգա նախրորդ կենիք, ցիվոր խանակտյուս էլը իմ հաղ կարնը»։ Կեղական կյաբուլ էրին։ Դավիթ խրուսուն հելավ տաբարքը շից տարավ սար, մնաց կեսավուր խրողբեր Դավթի համար խաց տարավ։ Գնաց խրողբեր ինչ տեսավ, հրեշկից նախիր տիսավ զատու, ինչ տիսի որ, նախիր 4 խարիրի էլերի 8 խարիր, ենկանդար արջ, խուզ, գել, ինչ ճանավար կեր ժողվիրի, պիտուն պիրիր լցիրի նախրի մեջ, էդու զարբեն մեկ կարող չէ հիրար դեպնը, որ հիրար դեպնը, ենենց կզանի գիտին, գիտին կմտնը»։ Խրողբեր եկավ տուն, կանչից գեղացիկ իշխաններ, ասաց. «Գինակ, Դավիթ ինչի արիր»։ Կեղագան ասեն. «Ինչի արիր»։ Ասաց. «Դավիթ արջն, խուզն, գելն, սարըր չթողիրի, ինչ կան դարկա պիրիր լցիրի նախրի մեջ»։ Ասաց. «Հիկուն որ կուկյա նախիր կպիրի, քյախքի դարգախնիր զարգեք, պագեք, որ էդ ճանավարքիր չլցվան քյախքը մեջ»։ Դավիթ կկանչը, չկանչը, մտիկ մի կանի, առակի ինչ կանի, ճանավարքիր թողերթան հելեք մալցի, բիրեք տեղավորեք»։ Դավիթ նախիր պիրից գեղիքով կանչից ասաց. «Հելեք, ձիր մալ տարեք տեղավորեք»։ Ասաց. «Վիրկով չուներ կովին պիրիր, վիր իզ չուներ իզին պիրիր»։ Կեղական մար դուշելան, ճանավարքիր կացին, տավար մալ մնացին թարգյախի առեջ։ Հարքաշ հյուր մալն կնաց պիրից, Դավիթ ռկավ կնաց, Դավիթ հալա 5 տարեկանի։ Մնաց խլուսուն, կեղական նախիր չթողեն։ Ասաց. «Հնչի նախիր չեք թողի»։ Կեղական ասեն. «Չանեմ, նախիր ինչպես թողնենք, արջիր, գելիր, խուզիր, կժողվրտիս, պիրիս կլցիս քյախքին մեջ, միր ճժիր մեկ օր պիթուն կկուտորին»։ Ասաց. «Որենենցի, պիրեք իմ հաղ տվեք»։ Բռնից հյուրհախ առավ։ Ասն էսա չելավ, Դավիթ չկանգնը, պիրինք ինչ անենք, պիրինք մեկ նի տանեղ շնենք, տանք Դավթին, որ էրթա հյուր խամար նեչիր անի, կյա հյուր տուն դինչ նստը»։ Խլուսուն շնեն տվան հյուր ձեր, արից հյուրնե տանեղ Դավիթ, գնաց հյուր խամար քավշանը մեջ նեչիր, մեկ ֆուխարա պարավմը
հյուրխամար կուրի գերցանը։ Չանչեղ կիր են գուրգը մետ շատ գերտ են գմտնեն։ Դավիթ էլ գերտեր են չանչեղ կիր գսաներ։ Կուրիկ պիտուն ոտով ճարթից Դավիթ։ Պարավ խլուսուն գնաց հյուր արտի թասալըն, հրաշկից տսավ, որ Դավիթ նիտ վանեղ ձեր կուրկու մեջ շատ կպտոտի ճնջող կզանի, ասաց գրող կիտանը թլոլ Դավիթ, քյոնեչ իրեք իր մտիրի իմ կուրկու մեջ, իմ կուրիկ պիտուն ճարթիր քյո ոտաց արեջ, ասաց որ նեջ իր կանիս, քյո խոր նեջ իրատեղ ծովասարնի, կնա ենտեղ ծովասար։ Ծովասարն որտեղնի պարավ, իշ չեմ կինա։ Դավիթ, գնա քո խրոխպոր յախեն բռնա, քեզի կտանը քո խոր նեչիրատեղ շանց կտա։ Դավիթ եկավ տուն, ասաց խրոխպեր, են ինչի ասաց, ծովասար որտեղնի, թատպիր էրա, խլիսուն էրթանք ծովասար նեչիր։ Խրոխպեր ասաց, որդի հերույի չենք կոնա էրթա, ասաց մերիս կերթամ, քեզի էլ իմ խիտ կտանը, հալա տաս մարդ էլ կտանամ, իմ խոր սեիրանատեղ կերտամ նեջիր կանիմ։ Պատրաստութին տիսան, խլուսուն հելան կյացըն, կյացըն խասան ծովասար, Դավթի խեր, մեր, սարիրու չուրս պլուր բադաներ կաշիր, ենքան ժամանակ մեր մերնելուց խիտ, ինչ կանթար չեիրան, թե քյուվի ողջար, մնացիրի մեջ ծովասար, Եդա մարդիր, ինչ որ խիտ գնացիրին, բտի զարգին սպանան են ողջարքիրուն։ Դավիթ չթողց, ասաց, են իմ խոր բռնավորնիրնին, յավաշ, ես ինոնք բրախենի մեղքին, ես կանդար մնացածին բռնադուն։ Դու ֆորնի կտրիչ, կյացեք դու զարգեք սպանեք։ Դուր բացից էդա բռնավորքիր պիտուն թողց, ասաց կյացեք, ծի ազատերի։ Ելան ուր ինձ համար նեջիրերին, օր մտավ, գնաց, շուկ տվեց, հիրկուն ելավ, էլ չխասանտուն, նստան ճամխու մեջ գրակերին, ուրանց համար կյաբաբերին, խացկերան, պարգան, կնան։ Ենտեղ ինչ արավ ծենովովան։ Բիրից Դավթի արխալխի փեշը թալեց դրեց հյուր տակը պարգա վերեն, որ չեղնը Դավիթ քիշիր ելնը էրթա։ Գիշերվա ժամանակի մեկը Դավիթ զարթեցավ քնուց, հելավ նստավ, վրաշկից տսավ, սարի կելող ճրակ մգվարվը, ասաց եսա մեկ ինչ ճրակի, ենտեղ կուզեր, որ կանգնը թասալինանը, արխալխի պեշը խրողպոր չոքը տակներ, դանակ թալած կտրած, են կտուր մնաց են ուտակ, են յավաշ նիտ վանեղարըց կաշվավ գնաց, գնաց էլավ սարի կելող։ Դավիթ, որ գնաց էլավ սարի կելող, տեսավ մարմար քյարի վերեն լուսի կանգնիր, կը բոխա, բանցրնա գիչնա քյարի վրա, նիտ անեղ թալըց բուլուր ճղիս կաշըց, նշանեց, դարձավ, եկավ ենդուց, եկավ կայնավ խրողպոր գլխու վերեն երկից, խերախուտ խրողպեր, խերախուտ խրողպեր, խեր չունի մնձի արախերութին, վիրելի, վիրելի խերախուտ խրողպեր, վիրելի լուս կամարի կանգնիր մարմար քյարին, իս խեր չունիմ ձիարախերութին, խերախուտ խրողպեր, վիրելի։ Խրողպեր զարտնավ ենտեղ, ասաց, Դավիթ, էսա ինչի, էլըմ չս կանգնը։ Ասաց, տնավեր ինչ կանգնըմ, են կանդար կքնիս, ընչի խամարի, ասաց, գյացի մարութապանցր աստվարածին, լուս կամարի կայնիր վր մարմար քյարին։ Խրողպեր, ասաց Դավիթ, խլուսուն իսկիզն է ուստա սարախ կուզիմ, որ իս են վանքը շինիմ։ Խրողպերն ասաց, են վանքն ինչպես տիշնես,
ասաց են չի խամար, ասաց են վանք նուր պատ որ խիմըն պտի թալս, շապատ որ լմացցիս, գիրակի պադարակ մադցիս, ժխո են վանքը կշնվը, ասաց ինչ կուզիս է դախոս կիրուց, իսկ հիզնե ուստակ ուզիմ, իսկ հիզնե սարակ ուզիմ, որ իս են վանքը շնամ, Խալուսուն խրողբերնելավ գնաց ենու համար սարակ ուստա ժողբրտի ծիպի առավ գնաց սարի գելող, Դավիթ ասաց ուստա, կար պիրիլ նիմ վրեն, շինիլըն կու վրեն, սարակ նիրն էլ չուր պիրին, կավենին կավտան, հեսոր ուր պատի, խիմը տնիս, շապատոր են վանքը լմացցիս, Դավիթ գնաց կար պիրիլու, Քար կպիրի, կտնի, մեկ քար մեկ բաշ կգանգնը, շապատոր ժամ լմնցավ, հրողքից տեր-տեր, վարդապից, սարգավակնիր, պիրից, գիրագի պադարակ մադուցից հյուրխամար, Դավիթ ենտեղ օրենք նարավ, դրից ժամուն մեջ քյարսուն վարդապիտ, քյարսուն տերտեր, քյարսուն ավակ սարգավակ, քյարսուն սարգավակ, դրից վանքի առեջ պատմանապյուղեն չարբախակյամին պոխացող զինք թողից եկավ տուն, ջուղապ տարն գյացին մսրասն, մսրամելիք, ինչ կենիս, Դավիթ գյացիրի հյուրերգիր վանքի շնր իրան խամար, էսենց բանիրի շինիր, դու ուղթը տարիկա սասունայեր գրեն խարդ չսարըր, ճամխի ուղթը տարվա խարդ չտավթի մոտ են ուզի, տսնանք կուտա չտա, ելավ մսրամելիք ուղթը մարդ ճամխից, իրան մարդիր ասըն մելիք, քո խարդ ինչի, մենք ժողվինք պիրինք, ասաց իմ խարդ ուղթը տարիկա չտվր, Ուղթը տավու բեր պարայի, ուղթը ազապ աղջիկ էլ արմաղանի, ուղթը կարչ կնիկ երգան կաղան, ուղթը էրգեն կնիկ ուղթ բարնան, ուղթը անցիներ ինչ մադախ, ուղթը պուղա չար լծկան, էլան էտ ուղթ մարդ տավին ճամպախ խեգան սասուն, տավիտ նինչ արիրի են որ, նիտ վանե գարիրի, գացիրի են պարվու գուրգու մեջ, կենե ճանջուղ կսպանը, էդ մարդիր, որ եգածի սասուն, եգած խարջ կուզին, էրածի զոր ենունց վրեն, Դավիթ խաբար չի, սասունա ժող վրտեցին, ուղթը աղջիկ արմաղան, ուղթը կարչ կնիկ երգան կաղան, ուղթը էրգեն կնիկ ուղթ պարնան, ուղթը աչար ուղթը էլ խամեր ինչ, ինչ արան, բերին մեկ խազինա, որ ենոնց խոր խազինեն էր, որ ժամանագով պախիր էր, խրող բեր պացիս դուր, որ ուղթ տավու բեր պարա բրնի, պարավ գնաց հյուր գուրգու մեջ, տսավ Դավիթ գենե հյուր գուրգու մեջ ճանջուղ կսպանի, ասաց գրող կիտանը, կալոլ Դավիթ, մսրամելի քորող կիրի, քու խոր խազինեն կչապը տանը, ուղթը աղջիկ կուզի արմաղան, ուղթը կարչ կնի կուզի երգան կաղան, ուղթը երգեն կնի կուզի ուղթ բարնան, ուղթը անցիներ ինչ կուզի մատախ, ուղթը իզ կուզի լծկան, Դավիթ ասաց պարավ էդոնք որ տեխնին, ասաց գրող կիտանը, բիթուն ժող վրտած լծած ին տնիրու մեջ, խազինեն էլ կչապըն կտանըն, Դավիթ ասաց պարավ էլի, ասի նշանք դու, պարավ տարավ գնաց նշանք տվեց, Դավիթ տսավ, ձենով հովան պարեք կչապը, կոտով կլծի թերան մեջ, Դավիթ կայնավ խորու բերան վրեն կանչից խրողբոր, ընչի է դա պարեն գխանս, ասաց չէ, մսրամելի քորող կիրի խարջ կուզի ենու խարջ պտի տանք, Դավիթ խրողբոր ասաց դուսելի, ձեր թալըց ճավեն բռնած թալըց դուս, Եդա մսրա մելիքի մարդիր ասըն, շուդարա, մեր խարստում ինգ երթանք, Դավիթ է տեղի ինչ արավ, կոտը ձերնեն արավ զարգից, վից մարդու սպանից մնաց մեկ մարդ, ենի բարնից, Եդա մեկի ադամնիր կաշից պիտուն,
զարգից հյուր ճակատասած տարս, գնաք չո մելիքի խամար, ինչ կարողի թախսիր չանը։ Հետամարդ են գնաց մսր մելիքի մոտ, մելիք ասաց խարջ բերիր, ասաց խարջ չտվեց, ասաց հնչի չտվեց, ասաց զարգից մից մարդը սպանից, իմ ատամ քիրել ճակատը զարգից, ասաց գնաք չո մելիքին ասա։ Մելիք դալալկան չիլտվծ քյախքին մեջ ասաց, որ կուկյակեր տասասունա խարջ կպերի։ Կուզբադին եք ավտիվան որդալախ կայնավ ասաց, Մելիք, դուր ընձի քյարսունցյավոր, իսկ էր տամսասունա խարջ կպիրիմ։ Քյարսունցյավոր վիրկալից գնաց դղսասուն։ Գնաց սասնամոտ խասավ ասաց, միք կարող չենք մտնինք սասուն։ Սասուն քյարուկ ապանի, երթանք բռնինք վանքի վրեն, թալնենք, առնենք երթանք, ասեն չէ, չելնը, բատմանապյուղեն չարբախակամին պահացողին չեն թողնը, ասաց պիրինքի ինչ անինք, էստեղ մեկ խելքի զարգինք, մեկ արջը սպանինք, ականջնիր կդրինք, զարգին մեկ արջ մսպանեն, ականջնիր կդրին, առն կացն։ Արն գացեն, որ վանքին մոտ խաս ելան, պատմանապուղեն չարբախակյամին, ձեր տվն գյուրզեր եկան հարեջ, որ եկան հարեջ, ենոնք ինչ էրին, բրնին արջու ագանչքիր նշանք տվն, ենոնց ասն, էտ կրիվկան եք վիր խամար, կյու աղեն ասպանիրինք, ագանչքիր կդրիրինք, միզի ճամբախ տվեք։ Դևիր քաշվան մեկ յանի վրեն գացեն, էդոն գացեն վանքի դուր կոտրին, մտան նիրս, որ մտան նիրս, ասպանըն քյարսուն վարդապիտ, ասպանըն քյարսուն դերդեր, ասպանըն քյարսուն ավակ սարգավակ, ասպանըն մեկ պակած քյարսուն տիրացու, մեկ խսիր պատութավ պախկավ, վանքը լող պրտին, պիտուն ինչ կեր առն կյացըն, որերոն կյացըն տիրացուն ինչ առած, մեկ ժամուշապի գեր մնացիր, թատխած հերունի մեջ, որ տանը դավթին նշանք տա։ Դավիտն ինչ էր իրի էդոր։ Ենք անտար գինի խմիրի, քոր շարխոշ հյուրոդի մեջ են գիրի։ Խաբարչունի աստն որիս։ Տիրացուն գնաց ոտի դրան վերեն կանգնավ, Դավիտ արշկից տիրացուն խերելն է, ինչի է գարասած, չլնե վանքին պակասութին ալնա։ Խունք կուզիս, մում կուզիս, ձետ կուզիս, շուտար կնաք ու ժամուն խասիս։ Դավիթ ասաց տիրացուն, ասպանըն քյարսուն վարդապիտ, ասպանըն քյարսուն տերտեր, ասպանըն քյարսուն ավակ սարգավակ, ասպանըն քյարսուն մեկ պագաս սարգավակ, վանքը լոպկին թալնըն առն կյացըն։ Է, ասաց Դավիթ, հնչի կիլող կցավցացիս, խունք մում ինչ պագաս է արգնա։ Դավիթ, որ էդենց ասաց, չխաս կցավ, տիրացուն ժամուշաբիկ տպից առեջ։ Տղա, էդա ինչ է ասաց, Դավիթ քիմերնիմ ասաց, ասպանին քյարսուն վարդապիտ, ասպանին քյարսուն տերտեր, ասպանին քյարսուն ավակ սարգավակ, ասպանին քյարսուն մեկ պակաս սարգավակ, վանքը լոպկին թալնին առն գացին։ Դավիթ, որ տեսավ հերնուց շապիկ, գինին գլխուց թափավ, դժարացավ, լացից ասաց, խզար ափսոս, խզար ափսոս իմ վարդապիտնիս, որ վեղար կդնեն, քարոս կտեն իմ ժողովրդին, խզար ափսոս, խզար ափսոս իմ տերտերնիր, որ պատարակ կանեն, օրենք կտեն իմ ժողովրդին, խզար ափսոս, խզար ափսոս իմ սարգավակնիր, որ փուրվար գառնեն, խունք կծխեն իմ ժողովրդին։ Տիրացու, ասաց Դավիթ, ենոնք շուտի գնացած չէ հանագյան, ասաց ենոնք ենտեղի կյացած կյոյիս էստեղ եկա։ Դավիթ ելավ կանգնավ, իսկի ոչ բան խաքյավ, ոչ շոր, վազից գնաց մեշայի մեջ ձեր թալած մեկ ծար, քյոքյախան քաշած դրած
պիջին, գնաց խասավ պատմանակիտու վերեն, էդա պետն, որ ծերած մեջներ, զարգից էստեղ, զարգից ենտեղ, էստեղ ենտեղ անթոլգից, զարգելուն պիտուն չարդից, կուզպադին մնակ պրձավ պախավ, ինչ կեր, չկեր, վանքին տավիտ առած բիրեց։ Ուսպադին պախավ գնաց մսր, որ գնաց մսր, տեսավ կանկատիկ, եգիր հախպրի վրեն ջուր գտանեն, ասեն։ Ուսպադին կակաբերան, հուսկյուք աս լերան, լերան, դու գնացիր բիրիր թալան, ուղթը զապախջի կարմաղան, ուղթը կարչ կնիկ երկան քաղան, ուղթը երկեն կնիկ թևապարնան, մկատյու եկար, մեր մարդիր հյուրին։ Կուսպադին ասաց, հյուզիր բյուզիր, իսկ գնացիմ սասուն, իսկ գիդիմ դաշտ էր մեյդան, իսկ գիդիմ թե քյար էր կապան, մարդ կար ինի քյազանական, նիտիր կզարգին, հիտ կպանեն քյան պատուխան։ Ձիմարդիկ ընկածին քյաքախորի կտկան, կարնան գիդիր որ գելնան, ենոն ճուչն ու պլուր, բիրին ծիխամար եղն ու չորթան։ Նելիկ բիրից թուղթ գրից, հորողքից արևելք, արևմուտ, քարավ, հուսիստ է, Դավիթ անվոր սասունցի, ընձի է սկանդար մարդիկ ու տուրիր, ընձի իմ դատ տվեքի սերթամ կրիվանի մենուխիտ։ Ժողվից բոլորով կուշուն առավ եկավ լորվա դաշտ, բատմանաճրու վերեն, ենու կուշուն ենքան էր, որ գիդու վրեն առաջ եկողը ջուր խմավ, խմելով գիդ կտրավ, ցածը մարդիկ առանց ջուր մնացեն։ Մելիք ենտուց ջուղապ տվեց դավթին, թե քու հող ներա, իսեղամ, քու խող քյար վերուցիմ կերթամ, իսկի չարա չկա։ Դավիթ ինչ երիր ենոր, Դավիթ գնե գացիրի, պարվու կուրկու մեջ ճնջուղ կզանի։ Պարավ գնաց տսավ Դավիթ արդին մեջի, ասաց, գրող քիտանը Դավիթ, աղեք արիշ, մսրա մելիքի մարդիրը սպանիշ, մկակուշուն արիրի, սասունա մարդիր բիթուն պտի կոտուրի։ Է, պարավ, մսրա մելիք եկիրի, իսկ երթամ կռիվ, կզարգիմ, կզարգվիմ, յան աստված կտա ենու յան ընձի։ Ասաց գրողը քիտանը Դավիթ, դու պետով հիմալ կերթաս, մելիքի խիտ կռիվ կենիս։ Ասաց պարավ, իսի ինչ ունիմ, պետով տերթամ կռիվ։ Ասաց հնչի չունիս, քյու խոր հմեն թախում կա, քյուրկիկ ճալալին ունի, թուրկեցակին ունի, կյուտիկնի գլխուն ունի, կապեն աթմանին ունի, քյամարնի մեջքին ունի։ Ասաց պարավ էդա դյուրնը։ Ասաց կերտաս, քյու խրողբոր յախեն կբռնիս, են կինա դյուրնը։ Դավիթ եկավ, ասաց խրողբեր, մսրա մելիք եկիրի կռիվ կուզի, իմ խոր սիլահն իր տուրի սերթամ կռիվ։ Ասաց որդի սիլահ չունինք, ասաց իմալ չունինք, իմ խոր սիլահն իր պախիրիս տտաս, իմ խոր սիլահն իր քիզնեք ուզիմ, քիզնեք ուզիմ քյուրկիկ ճալալին, քիզնեք ուզիմ թուրնի կեցակին, քիզնեք ուզիմ կապեն աթմանին, քիզնեք ուզիմ կյուտիկնի գլխին, քիզնեք ուզիմ քյամարնի մեջքին։ Ասաց քի ասողի բերան կուտրը, իդա ովի սալախցուցիր քիզի եդոնք։ Դավիթ ասաց, էր զրուցք չուզեր, չարնա չար պտի առնիմ քիզնի եդոնք։ Գնաց պախարան կեր, պախարանա դյուրբացից նշանք տվաց։ Դավիթ մտավ նիրս, տեսավ քյարսուն խատ ձի, չգիտե որ մեկներ, ասաց խրողբեր, տսնամ քյուրքիկ ճալալին որ մեկնի։ Ասաց վուրը քյամքին վերեն ձեր տվար, չուվթեն զարգից պատեն կրակ տված էնի։ Դավիթ ջերգով ձեր զարգից քամ կնիրու վերեն, չուր գնաց խասավ ջերգի գլող, որ խասավ քյուրքիկ ճալալուն, ձեր տված քյամքին չուվթեն զարգից պատին պատեն կրակ թռավ։ Դավիթ քյաշից խանեց դուս, թիմարի դուր։
ձենով Հովանասած Դավիթ, ձիուվ ոտած տակ քյարկա, գնա քյարխան։ Դավիթ գնաց քյար բացից, խանաց, առած իբի խորսի լահնիր։ Խորսի լահնին ծանտր էր, չեր կանամանտա։ Կապենատմանին խակյավ, ուղթը դիր պատտից, հյուրբիլի չապրաստ անջաղ ընկյավ, են ու պյուլուր կայնավ։ Կյամպար կապից, ուղթը պատպատից, անջաղ եկա վերուր։ Կյուտիկ նիքլող, երկու իրեք լիտր բամբակլացից մեջ, կյուտիկ անջաղ կայնավ։ Թուրք եցակին կապից, էլավ գնաց տերտերոջ մոտ, խոստովանավ, օրենք առավ, ուր համար երկու խատ նշխար քարավ, եկավ խեցավ ձին, խրողբեր են տեղ լացից ասաց, խզար ափսոս, գնաց քյուրքիկ չալալին, խզար ափսոս գնաց թուրնի կեցակին, խզար ափսոս գնաց կապենի ատմանին, խզար ափսոս գնաց քյամպարնի մեջքին, խզար ափսոս գնաց կյուտիկնի գլխին, խզար ափսոս գնաց մեր թարլան Դավիթ, որ ասաց գնաց մեր թարլան Դավիթ, Դավիթ ասաց խրողբեր, դու խորբան եղիս այդ մեկ խոսած, այդա մեկ խոսք, որ չասիր քյուվիս պտի զարգի, տավա այդա մեկ խոսքի խաթր, հենչի առեջ դու հմեն պան ափսոսիր հիտի վնձի, առեջ թխնձի ափսոսիր հիտի վենոնք, իսի ափսոս թե թուրք եցակին, իսի ափսոս թե քյամպարնի մեջքին, իսի ափսոս թե քյուրքիկ ճալալին, ասավ ու խեցավ քյուրքիկ ճալալին քաշից, ձենով Հովանկանչից, քյոցին որ մեկտեղ կայնա, ենտեղ զանգումի թալիր, ենտեղ իչի, Դավիթն ու քյուրքիկ ճալալին գյացն, խասան կատնախպուր ենտեղ ձին կանգնավ, Դավիթյուն զանգու թալաց, ձին ասաց Դավիթ, հնչի ձի զանգու գթալիս, չէ քի խանի մեր գնուցտեմ վարի մարեկական առեջ, ասաց խաղամ, ձի գթալեմ քու փորուտակ կկայնիմ, ասաց քի գզարգիմ քեդին գտանեմ անդունդ, ասաց կլիմ քու քամակ, որենենցի ասաց ձին ինչ շուտ քո միտ կապվավ, ըզի զանգու գթալիս, Դավիթի չիրցած քո մուրազատեղ էսատեղնի։ Դավիթ ենտեղ իջավ ձիուց, նստավ հախպրի վերեն, վլացվավ, մեկ նշխար կերավ, պարգավ քնավ, որ պարգավ քնավ, չեմ գիտի ինչ կանթար, զարթավ նստավ, աստուծո շնորքով շնորքն առավ ենտեղ, ելավ բամբակ պիտուն թափից, գյուտիկ ճղտից կելող, չմտավ կելող, քյամպար ուղտը պատքյակից մեկն անջախ խասավ իրար, կապեն ատմանին ուղտը պատքյակից չապրաստ անջախ խասավ իրար, խեցավ ձին քաշից գնաց, բողոտե սուն ռաստ եկավ, թուր կեցակին քաշից ասաց խավատամ խոստովանիմ, թուր թալըցսան թուր կեցակին ենենց կտրից, մեկ-մեկից ընցավ սուն կալամի վերեն կայնավ, Դավիթ չիմացավ թե կտրիրի, Դավիթ ենտեղ ասաց ձերնիկ, դու կուտուր ելներ, որ դու էդ սուն չգրցար կտրես, Դավիթ հյուր ձեր անիծած ձեր թուլցավ, աստծու խրամանքով քամին զարգից սուն շրջից, շրջիլու պաշտան Դավիթ դարձավ հյուր թիվ օրշնից թիվ սաղցավ, Դավիթ քյուրքիկ ճալալին քշից գնաց ընկյավ լորվա դաշտ կուշունի դիմաց, Դավիթ որը ըրշկեց կուշուն տեսավ զարզան տարած այնտեղ ասաց ով տեր աստված, էսոն կլնքյար իս լմքել չեմ կանա էսոնց հաղթը, էսոն կլմ բամբակ իս լմկրակ էսոնք չեմ կանա վառը, ենտեղ քյուրքիկ ճալալին ասաց ինչ կտրիրի սախու, քազի կանչի աստված քաշի կուշունի մեջ մի վախենա, որ երկու կելող կուշունի մեջ գնաց եկավ հարնե գետ կայնավ, բիթուն ճանտա քշից տարավ, մարդ մե ենտեղ են եկավ կանչից փոշտ փոշտ, Դավիթն ասաց կորում սախ,
Իս հալաուղթը տարեկան իմ, իս որտեղ պշտութին իմ արիր։ Դյուզի պուշտ կասիս։ Ասաց Դավիթ քի մեռնիմ, իս քի պուշտ չեմ ասը, փոշտ, փոշտ կասըմ, որնձի ճամպախտան, որ գամ քիզի տսնամ։ Ասաց արա տասնինքի ինչ կասս, ասաց Դավիթ, քի մեռնիմ, դու հնչի ես ազորկ պիտուն կջարդիս, եսոնք պիտուն սուրովի պիրիր, եսոնց որ մորեն մեկի, որ խեղջ մարդի, հնչի եսոնց մեղք ու հերուն կմտնիս։ Ասաց կյոքնա, մելի կենա չատրի տակ կնիրի, ուղթը գարավաշ զենու ոտքիր կմաժին, ենի պարգիր կնիրի, կնա դու են կրվեցեք զարգեք իրար, որ մեկը թակավորութին առավ, մենք են ու ռայատնինք։ Դավիթ կշից գնաց, մելքի գլխու վերեն կանգնավ, ասաց խանեք վի, գարավաշնիր ասըն, ենի շատ կկնի չել նվի, ասաց կյաշվեցեք, ծասիտվեք մեկյան, իս կարող իմ խանիմ վի։ Աղջիկներ կյաշվան Դավիթ կանչից, մելիք, հնչի պարգիրիս, իլիվի կրիվի իմն ու կումնի, յան աստվածի կուտա, յան քի կուտա։ Դավիթ որ կանչից վերեն, ենի քնու մեջ վի թռավ նստավ, ասաց, են մովիցի կանչի չթողիցիս քնիմ։ Դավիթ ասաց, իսի մելիք, ասաց ինչ անիմ, հլիմ քիզի ակրաս տուտիմ կես որըն չմնար, կես հորն ուտիմ հիրկուն չմնար, դու ինչիս։ Վիրելի ասաց, ակրաս տեր ուտիս կգշտանաս, կես հորեն ուտիս կգշտանաս, հիրկուն էլ ուտիս կգշտանաս, քեզի պյուլի կի սորակ գոհացիր։ Ասաց ինչ կասս մկա, ասաց կրիվ կուզիմ, ասաց իմալ կարվին կիսու դու, ասաց կուքևնի, նոբաթով կրիվենինք, չես հրովենինք, ասաց չէ, նոբաթով կրիվենինք։ Դավիթ ասաց իս պստիկ իմ, ես կկանգնիմ, դու իրեք դիր կզանիս, իրեք դիր դու կկանգնիս, ես կզանիմ, մելիքն ասաց առեջ դու ընցի զարշ, չէ ասաց, իս հետիմ իմ, ոչ խեր ունեմ, ոչ մեր, մարդ չունեմ իմ վերեն լա, քումեր, քուքյուր, քուխերնի, կլնը քի կսպանեմ ենոնք կուլան։ Դավիթ թռավ կանգնավ, մելի քելա հյուրձին խեցավ, գնաց մեյթնի քելող հեկավ, մեկ քյուր զանիս տավտին, Դավիթ հիշածս մարութա պանցր ասվարածին, խաչ պադրաստին հյուրաչ թևին, օգնական էղիս իմ թևին, որ քյուր զարգից խաչ բռնց առեջ, քյուրս գնաց տպավ քեդին կանտից, թոստ ու մանելավ կայնավ վերեն, մելիքն ինչ ասաց ենտեղ, ապսուս, խզար ապսուս, Դավիթ շախինք, պախինք, զարգինք, կուրուս ծուցինք։ Թոս որ վիրցավ, Դավիթ կանգնավ հարեջ ասաց, չի կուրուսիրի, ես ատեղնի, հազրի։ Ասաց, ինչպես եղավ, կլնա իմ ծերած մանզիլ կարջ եղավ, մոտ խաշ շուտ դարձա, իմ քյուր շահաղթի ծենու, երկու հեղել կնաց եղավ մելիք զարգից, են իրեք քյուր ստավթին զարգից, խաչի զորութին չթողից, դավթին պանեղներ, իրեք դերբ որ թմմավ, մելիք ասաց աղբեր, թորիսի նոբատ քումնի, ասաց թորիսի նոբատ իմունի, իս պտի զարգիմ։ Աղբեր ասաց մելի, կխնդրիմ, ուղթը սահատ ընձի մոհլատ տաս, կնա ասաց քեզի ուղթը սահատ ժամանակ տվը, կնա քո թետ պիր արա։ Մելիքն ինչ արավ ենտեղ, գնաց լաղմչին պիրից, ուղթը կյաս գետին պուրից, հինք մտավ են խորու մեջ, ուղթը ճախչի քար կուրծին են ու կլխու վերեն, ուղթն էլ չոր կեմշու կաշի կուրծին են քարիր ու վերեն, մելիք ասաց նոբա դավթինի, թղկյա հուր դերբ զանի։ Դավիթ նեկավ, են խորու վերեն կանգնավ, մելիքի մեր նեկավ ասաց Դավիթ քու աղբերնի, իսկի ծիծիմ տվը, պետքի ընձը խաթեր տաս մեկ դերբ։ Ասաց մեկ դերբ տվըմ քեզի խաթար,
Մեկ էլ տվմա աստծուն խաթր, իս մնացի մեկ, աստված ընձի իտու իտու, չիտու, չիտու, Դավիթ անուն խորերած, թուրք եծագին թալըց, զարգից խորուպերնի վերեն, կտրից ուղթը կաշին, ուղթը ճախչի քյար, առացեն ու կլխուց, էն երկու տակից դուսի լավ, ասաց, Դավիթ, հնչի չէ զարգի քյոթերպ, ասաց զարգիմ, իմը էն մեկն էր, Մելիք ասաց դուսիլի, Մելիք խաբար չէր, թուր կտրիր իր, էրիր իր երկու կուտուս, երավ որ դուս պտի էլար, մեկ կտուր ընկյավ մեկյան, մեկ կտուր ընկյավ մեկյան, Դավիթ որ էդի կսպանաց, Ենդուց հիտ դարձավ, եկավ, որ գյա հուրտուն։